Հայաստանի պետական պարտքը հատել է 9 միլիարդ դոլարի շեմը։ 2021 թվականի օգոստոսի 23-ին ուժի մեջ է մտել Հայաստանին 175 միլիոն դոլար վարկ տրամադրելու մասին արժույթի միջազգային հիմնադրամի որոշումը։ Հուլիսի 31-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության պետական պարտքը կազմում էր 8 միլիարդ 973 միլիոն դոլար։ Նոր պարտքի անհրաժեշտությունը ըստ կառավարության 2020 թվականի տնտեսական ճգնաժամի հետևանքով առաջացած վնասների հետևանքների վերացումն է, ինչպես նաև տնտեսությունն աշխուժացնելու համար լրացուցիչ ներարկումների կարիքը։ Ստացվում է, որ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի փաստացի ունի 3032 դոլար պարտք, որը ըստ տնտեսագետների մարելու համար հետագայում առաջանալու են բազմաթիվ խնդիրներ։ Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը այս տարվա 7 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետության պարտքն ավելացրել է 1 միլիարդ դոլարով կամ 12.6%-ով։ Ըստ մասնագետների, ներգրաված պարտքը հիմնականում օգտագործվել է ու շարունակվում է օգտագործվել ոչ թե կապիտալ, այլ ընթացիկ ծախսերի համար և չի նպաստում տնտեսական ներուժի բարձրացմանը, այդպիսով առավել մեծացնելով պարտքի կայունության ռիսկերը։ Հայտնի է, որ երկարաժամկետ կտրվածքով պետական պարտքի աճը կհանգեցնի մակրոտնտեսական անկայունության։ Տնտեսագետների ուշադրությունից չի վրիպել նաև աննախատեպ բարձր հարկային եկամուտների և պետական պարտքի գծով փաստացի մուտքերի աճը։ Այս պայմաններում նոր վարկի ներգրավումը մասնագետների համար անհասկանալի է։ Ի դեպ, Փաշինյանի իշխանության գալուց ամիսներ անց, 2018 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ, Հայաստանի պետական պարտքը կազմում էր մոտ 6 միլիարդ 923 միլիոն դոլար։